Այսօր կզրուցեն Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շուշի հնագույն քաղաք ամրոցի բազմադարյա անցյալը լուսաբանող հնագիտական այս կենտրոնը, նույն ինքը պատմաերկրագիտական թանգարանը, ով է հիմնել, ինչ ջանքերով և այժմ դա իրենից ինչ մշակութային արժեք է ներկայացնում։ Բարև ձեզ, ուրեմն սկսեմ նրանից, որ Շուշի պատմա երկրագիտական թանգարանը ինքը ընդհանրապես համարվում է խորհրդային շրջանի պատմա երկրագիտական թանգարանի իրավահաջորդ փաստաթղթ։ Եվ որպես այդպիսին, Շուշի ազատագրումից հետո հիմնադրվել է 1922 թվականի մայիսի 28-ին, խորհրդանշական մի օր։ Այն ժամանակ, իհարկե, էնտուզիաստների ջանքերով, որոնց թվում էր նաև պատմության հետ կապ չունեցող միազնավորություն, Տիկին Այվազյան Լեհանուշը, որը լինելով մասնագիտության բժիշկ, փորձել է փաստորեն Շուշիի մեջ հավաքել ինչ-որ նյութեր և դրանք կենտրոնացնել այն շենքում, որտեղ փաստորեն սկսել է գործել պատմաերկրագիտական թանգարանը։ Ասեմ ձեզ, որ 97 թվականից ստանձնել եմ այդ թանգարանի տնօրենի պարտականությունները և այդ ժամանակվանից էլ փաստորեն աշխատանքներ է տարվել գիտական վերլուծական աշխատանքների առումով։ Իսկ ինչ գիտական աշխատանքների մասին է խոսքը, պարոն Հարությունյան։ Փաստացի, ասենք, նյութերը կուտակված են եղել, սակայն այդ նյութերի մասին որևիցե տեղեկատվական աշխատանք չի եղել։ Խնդիրներից մեկը եղել է այն, որ նախև առաջ փորձել գտնել հովանավոր, որի միջոցով փորձ արվի, թանգարանը գոնե ինչ-որ չափով բերվի միջազգային պահանջներին համապատասխան, և հիմնական աշխատանքը նշեցի, որ տեղեկատվական գործունեություն ծավալելն էր, այսինքն իրը հենց այնպես ինքնին ոչինչ չի խոսում, և պետք էր դրանց փաստորեն տարիքային ժամանակաշրջանը որոշել, պետք էր փորձել գտնել թանգարանային այդ առարկայի արտադրողի անունը և այլն և այլն։ Աշխատանքները բազում են եղել և նաև ավելացնել թանգարանային առարկաների քանակը։ Ասեմ, որ իմ ստանձնելու պահին թանգարան ուներ ընդամենը 500-ի չափ նմուշ, իմ գործունեության ընթացքում դրանք հաճել հասել է 5000-ի։ Աշխատանքներ մենք կատարել ենք ոչ միայն բնակչության մոտ գտնվող առարկաների հավաքչության առումով, այլ նաև փաստացի Հայաստանի Հնագիտության ազգագրության ինստիտուտի հետ անց ենք կացրել Շուշիի տարածքում և Շուշիի Սարավանդում հնագիտական պեղումներ, որոնց նյութերը իրենց առումով ամենա թանկարժեքն են Շուշի պատմության համար, որովհետև առաջին հայացքից, ասենք, խեցեղենի կտորներ կամ ասենք արծաթյա մանյակ, կանացի այլ զարդեր, պղնձից, բրոնզից զենքեր, սրանք բոլորը Շուշի պատմության հին լինելու մասին էին վկայում և այդ առումով են դրանք բավականին արժեքավոր, հնարավոր չէ գնահատել դրանց գինը, ինչ արժեք են դրանք ունեցել, որտեղ դրանք վկայել են, որ Շուշին գոյություն են ունեցել մեզնից 30 դար առաջ, որպես բնակավայր։ Իսկ երբևէ փորձել եք ապացուցել գտածոների հայկականությունը և արդյոք այդ ճանապարհին ինչ-որ դժվարությունների եք հանդիպել։ Տեսեք, փաստացի խնդիր չի եղել ապացուցելու դրանց հայկականությունը, ինչու, որտեղ իրենց կառուցվածքով այդ առարկաների մեծ մասը պատկանել են փաստորեն հայկական բարձրավանդակին հարիր մշակութային գոտիների։
Այս առումով փաստորեն առարկաների մեծ մասը շատ են նման եղել, ասենք Սևանալիճի շրջանի գտածություններին, Վանաձորի շրջանի, Շիրակի շրջանի, Զանգեզուրի շրջանի առարկաներին, կարծես թե հենց այնտեղ են արտադրված, պատկերացնում եք այդ նմանությունը։ Երկրորդ, ասենք, գոյություն էին կավե կնիք էին գտել, որի վրա արևախաչի նշան կար, հավասարաթև խաչ, և կարծեմ, թե ապացուցելու կարիք չկա, որ տարածաշրջանում արևի պաշտամունքի սկզբնավորումը տեղ ունեցել հայկական լեռնաշխարհում, և արևապաշտությունը հայերն են տարածել ողջ աշխարհում մեկ։ Այս առումով նորից ինչ-որ դժվարություն չենք ունեցել ապացուցելու, որ դա հայկական է, ընդհանրապես նման նպատակ անգամ չենք ունեցել ինչ-որ բան ապացուցելու, ասեմ ձեզ, որ դրսից եկած մասնագետներն էին իրենք անթարճ հեշտում, որ այս է հայկականը, այս է այսպես, և մենք ընդամենը ասում ենք, որ այդ դուք եք ասում, այսինքն մենք չէ, որ պրոպագանդում ենք, այլ հենց թանգարանում դրված այդ առարկան այնպես է մատուցվում, որ ինքը դրսի այցելուն ինքնիստիկյան հանգում է այն եզրահանգման, որ սրանք զուտ հայկական ծագում ունեն։ Ասենք շատ հետաքրական է հնագիտական պեղումների ժամանակ գտնված սերդոլիկե ուլունքները, գտնվելու պահին նախնական վարկածը այն է եղել, որ այս սերդոլիկները բերված են Հնդկաստանից, սակայն Սանկտ Պետերբուրգի արևելագիտության ինստիտուտի աշխատողների ուսումնասիրությունից պարզվեց, որ այս առարկաները պատրաստվել են տեղում, իսկ պատկերացեք սերդոլիկը ծակել, որպեսի այն կրելու համար, բավականին բարդ աշխատանք է, որտեղ ինքը շատ կարծր քար է, և ասեմ ձեզ, որ լավ աշխատելու դեպքում նույնիսկ նանով հնարավոր է ապակի կտրել, ապակու վրա խազում է սերդոլիկը, և սերդոլիկի այդ առարկաների գտնվելը ևս վկայում է այլի արևապաշտության նշաների մասին։ Կամ Խեցեղեն ամաների վրա մենք գտնում էինք այծի, ցուլի, օձի պատկերներ, պայտի պատկեր, սրանք լրիվ հայկական քաղաքակրթությանը բնորոշ երևույթներ են, որտեվ այն ինչ քոնն է, դա քոնն է։ Ասենք, որ մի ազգություն փորձում է չափից դուրս ինչ-որ բան շատ ապացուցել, ապա կասկածներ է հարուցում մյուս շրջանակներում, որոնք սկսում են կասկածել, որ ինչու են այս մարդիկ այսքան շատ կենտրոնանում ինչ-որ բան ապացուցելու վրա, այս է կարևորը։ Մինչ օրս տեղական կամ միջազգային ինչ կազմակերպությունների հետ եք աշխատել, և արդյոք հեշտ էր միջազգային կազմակերպությունների հետ աշխատելը, հաշվի առնելով Արցախի կարգավիճակը։ Եթե Արցախի իշխանությունները անգամ խնդիր են ունեցել միջազգային հանրության հետ, ապա այդ խնդիրները մեր թանգարանում շատ արագ լուծվել են։ Ինչ առումով, պատկերացեք, մեր մոտ այցելում են Օքսֆորդի համալսարանի դասախոսական կազմը իրենց տնօրենի հետ, ռեկտորի հետ, այս մարդիկ մեր մոտ եկել են Բաքվով, պատկերացնում եք արդեն իրենք ինչ պրոպագանդայով են անցել, և տրամադրվածությունը ինչպիսին է, ու այդ մարդիկ մեր թանգարանում էքսկուրսիայից հետո լրիվ 180 աստիճանի տակ փոխվում են, որտեղ իրենք նորից մասը մեթոդոլոգիան, որ ես է կիրառում, դա իմ մշակած մեթոդոլոգիան է եղել, քիչ առաջ ես դա մասին ասել եմ, որ ես չէի ուզում մարդկանց ինչ-որ բան համոզել, ես պարզապես ներկայացնում եմ այդ առարկան հետաքրքիր պատմականորեն, և այն բանը, որ ասենք անգլիացին տեսնում է, որ կամ ամերիկացին տեսնում է, որ դու այդքան չես բնդում, որ այ գիտեք, սա հայկական է, այ սա կամ մահմեդական է, կամ այլ ինչ է, հա, և հետո տեսնում է քո լոյալ վերաբերմունքը, սա իր մոտ ակամայից առաջացնում է այն մտածողությունը, որ փաստացի
Մարդը այնքան է համոզված եղած առարկաների հայկականության մեջ, որ անգամ չի էլ ուզում ապացուցել, որ դրանք հայկական են։ Եվ այդ հայկականությունը իրենք ավտոմատիկ ֆիքսում են։ Միջազգային կառույցները այ քիչ առաջ որ նշեցի, չէ՞, ասենք Օքսֆորդի համալսարանն է։ Կային բազում հին կառույցներ եկել, ես հիմա չեմ կարող դրանք մեկ-մեկ հիշել։ Իմ վրա մեծ տպավորություն է թողել այն, որ մեր թանգարան այցելում էին մեծ մասամբ գերմանացիներ։ Դա զարմանալի էր։ Ես ինձ համար նշում էի, որ գերմանացիները ինչ-որ շատ են հայտնում մեր տարածաշրջանում, և նրանք ավելի շատ գիտական թեման է իրենց հետաքրում։ Ժամերով իրենք կարող էին նստել ու թանգարանում այս կամ այն առարկայի շուրջ, կամ ասենք պատմական մոտեցման շուրջ նույնիսկ քննարկում անցկացնել, հետո իրենք մեծ հաճույքով գրում էին, որ փաստորեն իրենց հուզող հիմնական հարցերի պատասխանները մեր մոտ ստացել են։ Ես ասենք տեսնում էի գիտնականներ, գերմանացի, որոնք փորձում էին ինչ-որ կապ գտնել հայ և գերմանական ժողովրդների, նախահայրերի միջև, և այդ նախահայրենիքն էլ իրենք ոչ թե որոնում էին, ասենք այսօր Թուրքիայի կողմից օկուպացված Արևմտյան Հայաստանում, կամ ասենք Արևելյան Հայաստանի այս հանրապետությունում, այլ անմիջապես որոնում են Արցախի հանրապետության տարածքում Շուշի Մարտակերտ այս գծերում։ Սա լրիվ ուրիշ թեմա է զրուցելու համար, ժամերով կարելի այս թեմայի շուրջ զրուցել, երբեմն հայ հանրությունից չի հասկանում դրա գիտական նշանակությունը, որ այդ զրույցները կամ ասենք վերագրում են ինչ-որ ֆանտաստիկայի ժանրին, բայց պատկերացեք, գերմանացին ընդդեմից համոզված գալիս է, ու ինքը ասում է, որ ինքը գիտի, որ իր նախնիները դուրս են եկել Արցախի տարածքից։ Ասենք ստե ինչ-որ ապացուցելու արդեն կարիք չկա, քեզ մնում է ունենաս տեղեկատվություն զրույցը շարունակելու համար։ Երբ որ դու ինչ-որ տեղեկատվություն իրեն հաղորդում ես, ասում ես, օրինակ, ինչ կապ ունեն գիմերները գերմանացիների հետ, հա, իրենք հիմնավորում են, և իրենց հիմնավորումից հետո դու ասում ես, դու գիտես, որ օրինակ Արցախի տարածքում կա բնակավայր, կոչվում է Պողոսա Գոմեր, Հարությունը Գոմեր, հա, այդի գրականի վերածված ձևով այդպես հնչում, բայց Ղարաբաղի բարբարով Հարությունը Գյումեր, Պողոսա Գյումեր, իսկ Գյումեր, Գիմեր դա փաստորեն հղումներ է։ Այս է հետաքրքիր զրույց հաստատ։ Պարոն Հարությունյան, ինչպես եք ինֆորմացիան հանրայնացնում, և կարող եք նաև նշել, թե ինչ միջոցառումներ եք կազմակերպել, և որն է եղել վերջին միջոցառումը, որը կազմակերպել եք Շուշիի պատմության թանգարանում։ Ասեմ ձեզ, որ ինքը պատմության թանգարանի ցուցասրահը բաժանված էր մի քանի փոքր ցուցասրահների, կար Շուշի պատմաաշխարհագրական պատմությունը ներկայացնող ցուցասրահ, կար առանձին հնագիտության և միջնադարի ցուցասրահ, կար ազգագրության մեծ ցուցասրահ, որի մեջ, բացի այդ ցուցասրահից, մենք ունենք առանձին անկյուններ այդ մեծ դահլիճում։ Ասենք կար հայանական մեծ պատերազմի մեծ հերոս Նելսոն Ստեփանյանի անկյուն, կար Շուշի ազատագրման անկյուն իր քարտեզով հատակագծային լուսային էֆեկտներով ուղեկցող, և կար մի փոքրիկ ցուցասրահ, որը անմիջապես թանգարանի շենքի հետ կապ չունեցող մարդու անունով էր այդ ցուցասրահը, փաստորեն Թադևոս Թամիրյանցին էր նվիրված այդ ցուցասրահը, ինչի համար, որովհետև Թադևոս Թամիրյանցը շուշեցի մեծահարուստ, որը Շուշի համար գործեր է արել, և
ցարական ժամանակաշրջանում Շուշիի փողոցներից գլխավոր փողոցը Ղազանչեցուցի դեմի փողոցը գրել է նրա անունը Թադեոս Թամիրյանց։ Իսկ ազատագրումից հետո Թամիրյանցի ոչ միայն փողոցի անուն չեն քննացել, այլ նաև չեն կարողացել գոնե մի անկյուն Ղազանչեցուցի մոտ կանգնեցնել ու գրել, որ այստեղ կանգնեցված եղել պատվավոր քաղաքացի Թադևոս Թամիրյանցի գերեզմանքը, այսպես բան։ Դրա համար մենք անկյուն հատկացրինք Թադևոս Թամիրյանցին և հավաքում ենք կոնկրետ նրա հետ կապ ունեցող նյութեր։ Ասեմ ձեզ, որ վերջին թեման, որը մենք երկու տարի փաստորեն այդ թեման այդպես էլ պահպանվեց, չփոխեցինք, դարերի ճամփորդն էր գոչ այդ ցուցադրությունը, դարերի ճամփորդ, և էքսկուրսիան հենց այդ ոճով էր կազմակերպված։ ասեմ ձեզ, որ մեր էքսկուրսավարը, ասենք օտարալեզու անգլերեն, ինքը նույն, ասենք, մշակված ծրագրով մատուցում էր, հա, և պատկերացեք, որ երբևէ, եթե ինչ-որ դրսից մարդ գալիս է, ռուս լինի, անգլիացի լինի, եթե իրենք ուզում էին իմ ձայնը լսել, ես որպես կանոն խոսում էի միայն հայերեն, միայն հայերեն, և թարգմանչուհին փաստորեն թարգմանում էր։ Սա ևս ոճ է, այսինքն դու արտասահմանցում չես կարող զարմացնել քո իմացած անգլերենով։ Գիտենք, չէ, քաղաքական գործիչներ, որոնց անգլերենը սարսափելի է, բայց իրենք խոսում են։ Իսկ երբ որ դու դրսի մարդու մոտ խոսում ես քո մայրենիով, եթե թարգմանիչի միջոցով թարգմանություն են գնում, սա իրանց մոտ խոսում է այն մասին, որ տեսեք, հայերի մոտ բարձր կուլտուրա կա, իրենք նախ մատուցում են իրենց մայրենի լեզուն, որ մենք լսենք իրա քաղցրը դիելևեշները, և հարգում են մեզ թարգմանչի միջոցով, հա, դրա դիմաց իրանցից որևէ փող չվերցնելու։ Պատկերացնում եք, ասենք մեր պատմության թանգարանը փաստորեն տոմսավճար չի եղել, թանգարանների մեջ միակն էր, որ ինքը այցելուներից վճար չէր վերցնում։ Հիմնականում թանգարանը իր ցուցադրությունները նախատեսել էր տեղացի բնակչության համար, ինչու, որտեղ տեղացի բնակիչները մեծ մասամբ չէին իմանում Շուշի անցյալը, և մենք դպրոցների միջոցով, դպրոցականերին հրավիրելով թանգարան, գոյություններ շատ ամուր կապ Շուշիի դպրոցների, ինչպես նաև Արցախի հանրապետության տարածքի բոլոր դպրոցների հետ կար այդ կապը, և հիմնականում մենք փաստացի նոր սերնդին մատուցում էինք Շուշիի պատմությունը, այն պատմությունը, որ նիս չի գրված։ Այստեղ հարց է առաջանում, ինչով է պայմանավորված, որ Շուշեցին չգիտի Շուշիի պատմությունը։ Դա պայմանավորված էր ազատագրական պայքարի արդյունքով։ Շուշիի ազատագրումից հետո բուն շուշեցիների վերադարձը Շուշի եղել է մասամբ, հիմնական բնակչությունը եղել են եկվոր մարդիկ, որոնք բացարձակ հասկացողություն չունեին Շուշի անցյալի մասին, նրանք ինչ-որ բաներ լսել էին, ինչ-որ բաներ կարդացել էին, որ այ գիտեք, 19-րդ դարում Շուշին եղել է մշակութային կենտրոն, Շուշին եղել է արհեստավորական կենտրոն, բայց թե ինչպես է դրան հասել, նրանք դա չգիտեին, և այդ մարդկանց անհրաժեշտ էր բացատրել, ու այդ մարդկանց այնպես պետք էր բացատրել, որ նրանք սիրահարվեին այդ քաղաքի վրա, և երբևէ չմտածեին, որ կարելի է Շուշին թողնել ու գնալ։ Այս է եղել մեր թանգարանի հիմնական, այսպես ասած, առաքելությունը, որը մենք ասեմ ձեզ, որ մեծ պատվով կատարել ենք, չնայած եղել են բազում խանգարող հանգամանքներ։ Ինչ խանգարող հանգամանքների մասին է խոսքը։ Ասեմ ձեզ, որ մեր պատմության թանգարանը չէր մտնում, այսպես ասած,
խնամի ծանոթ բարեկամ այդ համակարգի մեջ։ Այստեղ չեր գործում պետական այն համակարգը, որ ավակ ասած մյուս պետքա առանց որևիցե բանի կատարի։ Մենք մատուցում էինք լրիվ ուրիշ ապրելակերպ։ Այն աստիճան, որ նախարարներից մեկ ասում է, դուք թանգարանը վերեկացրել, ասում է, ոնց որ մի հատ միասնական ընտանիքի, եւ դա իրենք ոչ թե դրական էին գնահատում, այլ գնահատում են բացասական։ Հասկանում եք, մարդկանց պետք չէր այդ մոտեցումը, այնինչ ամբողջ հայ ազգի պետականությունը այդպիսին է եղել, այսինքն ես դեռևս խեթական ժամանակներից եկող համայնական ապրելակերպը դրել էի թանգարանում որպես օրինակ, եւ մարդկանց ցույց էի տալիս, որ տեսեք, գոյությունի հարաբերությունների բոլորովին այլ ոլորտ, որը իրական հայկականն է։ Եվ սա հասկանալի է, որ բոլորովին այլ կառուցվածք ընդգրկած կառույցները մեղմ ասած բարեկամաբար չէին ընդունում և փորձում էին դրա դեմը առնել։ Եվ 2005 թվականին փաստորեն պատմահեկրագիտական թանգարանը փաստորեն փակվեց։ Հետո բացեցին ինչ-որ անհեթեթ թանգարաններ, այսպես կոչված պուակ, և այդ պուակի մեջ Շուշի պատմության թանգարանը մտցվեց ընդամենը մի հատ որպես բաժին։ Սա առաջին մեծ հարվածն է եղել Շուշիի պատմության թանգարանի, մեծագույն հարվածն է եղել, թաքնված մշակութային զարգացման անվամբ։ Այսինքն տեսնում եք, մենք թանգարաններ ենք բացում Շուշիում, ծրագիրը այդպես էր ներկայացում, և հանրությունը չէր հասկանում իրականում ինչ է կատարվում, իսկ իրականությունը այն է, որ Սունկի նման 3000-անոց քաղաքում Սունկի նման աճում էին թանգարաններ, և ոչ միայն ներսի հանրությունը չէր արդեն այցելում պատմության թանգարան, այլ նաև դրսի հանրությունը բերում էին այդ բացված թանգարանները, և նրանք չէին ծանոթանում մեր պատմությանը։ Արդյունքը ցույց տվեց, չէ, ասենքն քարոշչական այն կարևորագույն աշխատանքը, որ ուտանում էր մեր թանգարանը, փաստորեն զանց առվեց որոշ անհատների, որոնք իրենց ղեկավարի տեղ էին դնում, այդ անհատների գործնության շնորհիվ էլ փաստորեն մեր առաքելության դեմ սկսեց դրվել արհեստական պատնեշներ։ Արդյունքը նորից եմ ասում, երբ որ մարդիկ չեն հասկանում, թե ինչ դերակատարություն ունի Շուշիի համար իր պատմությունը ներկայացնող թանգարանը, արդյունքը պիտի լիներ այն, որ եղավ, որ մենք կորցրինք Շուշին, դրանում ասինքն մինչև Ադրբեջանի մեղադրելը պետք է փորձել մեղադրել մարդկանց, որոնք հիմք են ստեղծել Ադրբեջանի համար, որ ինքը կարողանա քարոշչական աշխատանքով դրսի հանրությանը ապացուցի, որ Շուշին ադրբեջանական է։ Թերևս վերջին հարցը. Արցախի Հանրապետություն, Շուշի քաղաք, Մեսրոպ Մաշտոցի 32 հասց է. Ինչ զգացողություն է առաջանում սա լսելիս։ Ասեմ, որ նախ ցավ, որ այդ հասցեում փաստորեն բազում տարիների աշխատանքը հոծ ցնդեց, սա ցավ է։ Նաև կարոտ, որ այդ հասցեում էր հայկականության ինչ-որ բջիջներ դրվում, այդ հասցեում էր, որ Շուշիի այցելում ծանոթանում էր Շուշիի ավանդույթներից մեկին թեյախմություն, ինքնաեռով թեյ խմել, սա ավանդական Շուշիին յուրահատուկ բան է, ասենք եթե հայ իրականության մեջ հարցերը լուծում է ինչ-որ ճաշի սեղանների շուրջ, ապա Շուշիի հայ իրականության մեջ ամենաթանկարժեք սեղանը համարում էր թեյը, թեյախմությունը, և այդ թեյի շուրջն էր որոշում հարցերը։ Ցավոք նույնպես եմ ասում, Մեսրոպ Մաշտոց 32 այդ հասցեն
Այսօր գտնում է թուրք-ադրբեջանական զավթիչների վերահսկողության տակ։ Ես այսքանը կասեմ։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։